Բացառիկ անհատ, վաստակաշատ մանկավարժ, մարդկային բարձր արժանիքներով ոշտված գիտնական ու դասախոս, ընտանիքի սիրող հայր ու հավատարիմ ընկեր։ Դեկտեմբերի 17-ին կլրանար Գավառի պետական համալսարանի հիմնադիր ռեկտոր, փիլիսոփայական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Հրանտ Խաչատուրի Հակոբյանի ծննդյան 85-ամյակը։ Գաղտնիք չէ, որ ոչ միշտ է մարդ և գիտնական, որը ներդաշնակում է։ Եվ Հրանտ Հակոբյանը անկեղծորեն պետք է ասեմ, որ այն հազվագյուտ անձնավորություններից մեկն էր, որտեղ դրսևորվում էր հրաշալի գիտնականի, հրաշալի մարդու ներդաշնակություն։ Ես կարծում եմ, բոլորը, ովքեր նրան ճանաչել են, երբեք ոչ միայն չեն մոռանա, կարծես իրենց սրտի մեջ է երևի այդ մարդը, որը բարի էր, որը տաղանդավոր էր, որը արդար էր, որը շատ ճիխոմ էր, հարմարամետ էր և այնքան տրամադրող, և հետո մեկ անգամ նրան կարող էր տեսնել, ու երբեք չէր մոռանա։ Զարմանալի մարդ էր, երբևիցե ես չեմ հիշում կենսագրության մեջ մի դիպված, որ նա չարախոսի որևէ մեկին կամ չար արտահայտվի որևէ բանի նկատմամբ։ Հրանտ Հակոբյանը ծնվել է 1927 թվականի դեկտեմբերի 17-ին Սարուխան գյուղում փայտագործ Վարպետ Խաչատուրի ընտանիքում։ 5 տարեկանից հաճախելով տեղի դպրոցը նա աչքի ընկավ որպես բացառիկ ընդունակություններով ոշտված ուսումնատենչ աշակերտ։ Հակոբյանի անձին վերաբերյալ խոսել պետք է անպայման մտնել եկեղեցի, Աստծուն խնդրել մեղքերի թողություն, նոր այդ անուն ազգանունը արտահայտել։ Ընկեր Հակոբյանը մեծ մարդ էր, աստվածատուր բազում հատկանիշներ ուներ։ Դպրոցական տարիներին հաջորդեց ուսանողական կյանքը։ 1946-1952 թվականներին Հրանտ Հակոբյանը գերազանցությամբ ավարտեց Երևանի մանկավարժական համալսարանի պատմության և բանասիրության ֆակուլտետները։ Երիտասարդ մասնագետը մանկավարժական աշխատանքի անցավ Վարդենիսում։ Մանկավարժական աշխատանքը շարունակվեց Կամոյի շրջանի Կարմիր և Բատիկյան գյուղերում։ Հետպատերազմյան ծանր տարիներ էին։ Ստալինյան բռնաճնշումների հետևանքով ձևավորված Բախի ու Կասկածի մթնոլորտում Հրանտ Հակոբյանը կրկին աչքի է ընկնում իր սրտի ձայնին ասացող մարդասիրությամբ։ Հատկապես մեծագույն հարգանք է նա սերմանել իմ մեջ այն ժամանակ, երբ ես իմացա մի պատմություն կապված հայոց պատմության ամբիոնի երկարամյա դասախոս Մաքսիմ Կատվալյանի հետ։ Մաքսիմ Կատվալյանը բռնադատվածի ընտանիքից էր 40-ական թվականների վերջին, նրա հայրը որպես ուժողորդի թշնամի դատապարտվել էր բանտարկության և ինքը չէր հաճախում դպրոց։ Եվ ահա այդ գյուղական դպրոցում աշխատելու եկավ Հրանտ Հակոբյանը, և դա ինձ անձամբ պատմել է Մաքսիմը, իմ գործընկերը, որ նա իրեն գյուղի փողոցում տեսավ և ձերքը բռնելով կարգադրեց, որպեսի անպայման հաջորդ օրը գա դասի, և ինքը անձամբ փոքր Մաքսիմին ձերքից բռնած տարել է դասարանում, ցույց է տվել այն նստարանը, որին նա այսուհետ պետք է նստել և որտեղ նա պետք է շարունակել իր ուսումը։ Գիտեք, դա ժամանակների համար խիզախություն էր ժողովրդի, այսպես կոչված ժողովրդի թշնամու չակերտավոր, ժողովրդի թշնամու երեխային բերել դպրոց հոգատար խնամք, ցուցաբերել նրա նկատմամբ։ Սա խոսում է նա մարդկային բարձր հատկանիշների մասին։ Շատ երկար տարիներ Հրանտ Հակոբյանի հետ ընկերություն են կարել, էպես ստացվեց, որ առաջին իսկ պահից մեր ծանոթության մենք փոխադարձաբար լսվեցինք հարգանքով մեկս մյուսի նկատմամբ, ըստ երևույթին պատճառն էր, որ երկուսիս արմատներն էլ գալիս էին հողից, բնությունից, գուցե և մեր դարավոր պատմությունից, բացառիկ մարդ էր Հրանտը։ Ես
միշտ իրեն ասում է Հրան, դու տիտան ես, տիտան, որպես մարդ, որպես երևույթ, որպես տղամարդ, օրինակ ես, այդքան մեծ սրտով, այդքան բարի էությամբ, այդքան մեծ խոհ, լայնախոհ մտածելակերպով, շատ սիրելի մարդ էր ինձ համար, շատ, այդ տեսակ մարդիկ, որոնք թվում են, թե ես կյանքի, հայոց ժողովրդի հենարանն են, հզոր մեր ժայրերի պես հենարան են ազգի համար, հրանդ է տեսակ մարդիր։ Շուտով կյանքը հնարավորություն էր տալու Հրանտ Հակոբյանին իր գիտելիքներն ու մանկավարժական փորձը գործադրել հայրենի եզերքում։ 1922-1960 թվականին նա որպես տնօրեն աշխատեց Սարուխանի թիվ 1 միջնակարգ դպրոցում։ Նա իր բովանդակ կյանքը ապրել է մեծարինությամբ, դուր ինձ տեր, իմ ուրախություն անանձնական բանաձևով։ Եվ ամբողջ կյանքում լույս տալով, ճառագիլով իր հոգու լույսը, ջերմությունը, էներգիան փոխանցել է մարդկանց սերումներին։ 23 տարեկան թռվռուն պայծառ մի երիտասարդն արդեն Սարուխանի թիվ 1 դպրոցի տնօրենն էր։ Եվ այդ մեծ պատիվը, այդ մեծ պարտականությունը, այդ մեծ աշխատանքը նա կատարում էր մեծագույն սիրով։ Նա իր տարածքի և տերն էր, և ծառան։ Ամենուրեք շրջապատված մեծագույն սիրով, հավատով, այդ գյուղաշխարի, պարս, հասարակ, մարդիկ հորս մեջ գտնում էին իրենց հույսը, իրենց ապավենը։ Նա ամեն կերպ սատարում, օգնում էր մարդկանց։ 60-ական թվականները կյանքի նոր շրջափուլի մեկնարկ հանդիսացան։ 1963 թվականից Հրանտ Հակոբյանը սկսում է դասախոսել Երևանի Կարլ Մարքսի անվան Պոլիտեխնիկական ինստիտուտում։ Փիլիսոփայության դասախոսը շնորհիվ իր մարդկային ու մասնագիտական բարձր որակների նոր աշխատավայրում ևս շատ արագ դառնում է ուսանողների և գործընկերների սիրելին։ Նա ոչ թե դասախոսում էր, այլ մենախոսում էր։ Դա մի հրաշք ներկայացում է, որտեղ մի պահ ընկեր Հակոբյանը դասախոս էր, մի պահ դառնում էր հին փիլիսոփա, մի պահ արտիստ էր, մի պահ դառնում էր գիտնական։ Պարոն Հակոբյանը փիլիսոփա էր ոչ թե կոչումով կամ գիտական աստիճանով, այլ նա փիլիսոփա էր ըստ էության։ Եվ ես կարծում եմ, որ նման դասախոսի շնորհիվ է, որ մենք ստացանք այդ դասընթացի ընթացքում ոչ միայն տեսական գիտելիքներ փիլիսոփայությունից, այլ մենք սովորեցինք մտածել, տեսնել կյանքը իր աչքերով, այլ աչքերով։ 30 տարի առաջ նա մեզ սովորեցնում էր, որ ամենակարևորը կյանքում դա մարդու անունն է։ Հրանտ անունը արևմտահայերը մեկնաբանում են նաև հուր կա անդ, այդտեղ կրակ կա։ Մի անձնավորություն, որ կրակ ուներ, սրտի կրակ, և այդ կրակը բաշխեց ոչ միայն իր զավակներին, բոլորին։ Ես կարծում եմ, բազմաթիվ ուսանողներ կարող են ասել, որ իրենք նույնպես Հրանտ Հակոբյանի հարազատներ են, որովհետև նա հենց այդ հարազատ մոտեցմամբ, ջերմությամբ, անմիջականությամբ և մանավանդ մեր պատմական անցյալի դասերը հաշվի առնող անձնավորություն էր։ Հիմա էլ իմ աչքի առաջ է այդ հաղթահասակ մարդը, Պարթև, և ես մտածում եմ, որ նրա գնահատակարը թերևս մի քանի տասնամյակ հետո մենք կարող ենք տալ։ Նա կարողանում էր առանձնացնել այն հիմնական թեմատիկան, այն հիմնական հետաքրությունները, որոնք հուզում էին երիտասարդությանը, և զրույցը և այդ դասախոսությունը վարում էր բուն թեմային հարակից այդ հետաքրությունների շրջանակում, և դա կարծում եմ, որ անմոռանալի հետք էր թողում ուսանողների վրա։ Նա մեծ հեղինակություն էր առանց չափազանցելու բոլորի համար Պոլիտեխնիկական ինստիտուտում, ինչպես ուսանողների, այնպես էլ դասախոսների։ Ես իմ ամբողջ կենսագրության ընթացքում չեմ տեսել որևիցե մարդ, որը լսելով այդ ազգանունը կամ այդ անունը, ուրեմն ամենամեծ պատկառանքով կամ ամենաջերմ բառերը չասի այդ մարդու մասին։ Աշխատելով Երևանում Հրանտ Հակոբյանը մշտապես իր աջակցությունն է ցուցաբերում Գավառից ու Արագից շրջաններից մայրաքաղաքում սովորող ուսանողներին։ Ես
շատ ուրախ ու հպարտ եմ, որ մեր հայրը երբեք դրամ և փող չի սիրել։ Ես չեմ հիշում որևէ դեպք, որ որևէ մեկը, տեսեք, ես սովորել եմ պոլիտեխնիկականում, հետո աշխատել եմ այնտեղ, ոչ մի անգամ չեմ լսել մեկը գա ու ասի, ես Հակոբյանին փող տվեցի, որովհետև։ Իսկ ես բազմաթիվ անգամ եմ ներկա եղել, երբ որ պապան միջանցքով քայլում էր, իր հետ 2 մետր բոյով, սիրուն, ու մեկ էլ ուսանողներից մեկին տեսնում էր, որ սենց կծկված, ինչ-որ լացակումած վիճակում անմիջապես գրկում էր, ինչ ա եղել քեզ, տղաս կամ աղջիկս, նա սկսում էր իր դարդերը պատմել, արդեն բոլորը գիտեին, որ պապային, բոլորը լսում են, իր խոսքը երբեք գետնով չեն տա, ու ինքը առանց որևէ հետին նպատակ հետապնդելու կամ որևէ շահախնդրության օգնել է բոլորին անխտիր։ Հայտեր, որ այդ ուսանողները մեջ մի մասը լավ էր սովորում, մի մասը միջակեր սովորում, մի մասն էլ ծույլ էին, բայց դա բոլորին էր օգնել։ Եվ այդ առումով կա այդպիսի պատմություն, որ տարիներից մեկի մի սամյակի սեսիայի ժամանակ Հրանտ Հակոբյանին գործում են ուրիշ տեղ, այսինքն Պրիմբալտիկա է նա գնում վերապատրաստման կամ չգիտեմ ինչ, սեսիայի ընթացքում չի մնում, տեղում չի լինում, և այդ տարվա Պոլիտեխնիկական ինստիտուտի առաջադիմությունը 20%-ով իջնում է, որովհետև Հրանտ Հակոբյանն այստեղ չէր, որ պեզի այդ ուսանողներին օգներ, որ նրանք դրական գնահատական ստանան։ Շատ մարդիկ, որոնք այսօր ինչ-որ պաշտոններ են զբաղեցնում, բուհեր են ավարտել և այլ և այլը, կարող են այս բախտը բոլորովին այլ ձևով դասավորվել, եթե Հրանտ Խաչատրյանը չխառնվեր այդ մարդկանց գործնականությանը որոշակի փուլում։ Դասախոսական աշխատանքը շարունակվեց Երևանի պետական համալսարանում։ Մայր բուհում Հրանտ Հակոբյանը խորհրդային ռեժիմի պայմաններում մեծ համարձակություն պահանջող քայլ կատարեց, որը որակվեց որպես հեղաշրջում։ Պարոն Հակոբյանի ջանքերի շնորհիվ աթեիզմի ամբիոնը վերակազմակերպվեց կրոնի պատմության և տեսության միջհամասարանական ամբիոնի։ Նա 1985 թվականից աշխատեց որպես կրոնի պատմության և տեսության ամբիոնի վարիչ։ Ես առիթ եմ ունեցել ունկնդրելու նրա խոսքը խորհրդային տարիներին այն աթեիզմի ժամանակաշրջանում, երբ որ ենթատեքստով ընկեր Հակոբյանը կարողանում էր մեզ հասցնել աստվածաբանության, կրոնագիտության բոլոր այն ելևէջները, որոնք որ իրականությանը համապատասխանում էին, և այստեղ թերևս չէր կարելի տեսնել այն աթեիզմը, որը որ պարտադրված էր պետության կողմից։ Ես հիշում եմ, երբ նա արդեն սկսել էր պաշտոնավարել աթեիզմի անդրոնում, իբրև անդրոնի վարիչ, զբոսնելիս հարց տվեցի, թե ընկեր Հակոբյան, դուք Աստծուն հավատում եք, ասեց, դու ինձ այդ հարցը չպետք է տայիր, ճանաչելով ինձ, իսկական մարդը ոնց կարող է Աստծուն չհավատալ։ Նա աշխատում էր ոչ մի դաս բաց չթողնել լինել ամբիոնում, վարել ամբիոնի աշխատանքները, որովհետև ինքը իսկապես հոգով սրտով կապված էր համալսարանի հետ, մեր ուսանողության հետ, իր գործընկերների հետ։ Դասախոսական աշխատանքին զուգահեռ Հրանտ Հակոբյանը 1973 թվականին հաջողությամբ պաշտպանեց թեկնածուական ատենախոսությունը։ Գիտությունների թեկնածուի աստիճանը 1989 թվականին փոխարինվեց դոկտորի գիտական աստիճանով։ Երկու դեպքերում էլ ատենախոսությունների առանցքում հայ մեծանուն գրող ՌԱՖ ու ազգային ազատագրական հայացքներն էին։ Դրանք խորությամբ վերլուծելու և ընթերցողի ներկայացնելու, հայ ժողովրդի ազգային նպատակներին ծառայեցնելու գործում կատարած մեծ ավանդի համար պարոն Հակոբյանը արժանացել է բազմաթիվ պարգևների։ Հրանտ Հակոբյանը Հայաստանում ռաֆիագիտության հիմնադիրներից է։ Հրանտ Խաչատուրիչը կարող էր ժամերով արտասանել ռաֆու ցանկացած ստեղծագործություն։ Ցանկացած նոր լույս տեսած հայ բանաստեղծի կամ գրողի գիրք բանասերներին ներկայացնում էր Հրանտ Հակոբյանը, և դա զարմանալի էր, մի քիչ էլ ճիշտ ասած նախանձում էինք։ Եվ երբ հարցնում էինք նրան իր հիշողության մասին, ինքը պարզապես ասում էր, ուղեղը մարմնի մի մասն է, որը պետք է վարժեցնել, պիտի շատ կարդալ։ Ես չեմ հանդիպել իմ կյանքում շատ մարդկանց, որոնք այդքան շատ կարդացած լինեին։ ՌԱՖ-ին ինքը շատ լավ գիտեր այդ աշխարհը, հատկապես Արևմտյան Հայաստանը, գրեթե ոտքով եղել էր ամբողջ Արևմտյան Հայաստանի գյուղերում, իսկ ՌԱՖ-ն շատ լավ գիտեր Հրանտ Հակոբյանը։ Երկու հզոր իմացություններ այս դեպքում ձուլվել էին, միացել էին, և կարևորը գիտեք ինչ, հանճարի գոյությունը չի, այլ հանճարի մատուցումն է, և ՌԱՖ-ու հանճարը կարող էր լինել տասնամյակներ շարունակ, և հայ մարդը կարող էր ընթերցել պարզապես սոսկ
տեղյակ լինելու այն, ինչ Ռաֆին գրել է, բայց այն, ինչ ուզում է ասել Ռաֆին, տարբերակ արդեն մատուցում է Հրանտ Հակոբյանը, որի համար մենք նրան իհարկե պարտական ենք։ 20-րդ դարի 90-ական թվականների սկիզբը նշանավորվեց հայ ժողովրդի համար ազգային զարթոնքի, անկախ ազգային պետականության վերականգնման ու Արցախյան ազատամարտում կրած հաղթանակի պատմական շրջափուլով։ Տնտեսական շրջափակման ենթարկված երկիր, պատերազմ, խորհրդային սոցիալիստական համակարգի փլուզման հետևանքով ծայրահեղ զանգվածային գործազրկություն և արտագաղթ։ Ահա այս ծանր պայմաններում Հրանտ Հակոբյանը ձեռնամուխ եղավ Գավառում բարձագույն ուսումնական հաստատություն հիմնադրելու իր նվիրական երազանքի իրագործմանը։ Առաջին աշխատանքային մկրտությունը ստացել եմ պապիկիս մոտ, և իմ դասախոսն է եղել։ Պապիկս պաստորեն որպես անհատ կայացել եմ պապիկիս անսահման բարեգութ և միաժամանակ խստաբարու հայացքի ներքո։ Շատ պարտավորեցնող է Հրանտ Հակոբյանի թոռը լինել ու աշխատել համասարանում, որը պապիկիս 5-րդ զավակն է։ Պատասխանատու այդ պահին նրա կողքին կանգնեցին դեռ ուսանողության տարիներից ծանոթ գործընկերները և առավելապես նրա դուստր Հայաստանի Հանրապետության այն ժամանակվա Գերագույն խորհրդի պատգամավոր Հրանուշ Հակոբյանը։ Նրանց անխոնջ ջանքերի շնորհիվ 1993 թվականի մայիսի 5-ին կառավարության որոշմամբ Գավառում բացվեց տարածաշրջանային պետական համալսարան։ Կառավարել էր իր հեղինակությամբ համոզել Երևանի մեր տարբեր բուհերի, գիտների ազգային ակադեմիայի տարբեր դասախոսների, որպեսզի նրանք գնան և այնտեղ դասավանդեն։ Իսկապես մեր ժողովուրդը կորցրել է շատ արժանավոր մի զավակի, մի շատ օրինավոր հայրենիքում, որը մարդավարության, ընկերականության, հյուրասիրության, կենսախին շնչող բնավորությամբ մարդու չափանիշ էտալոն է։ Հրաշալի դասախոս էր, հրաշալի լեզու ուներ, որով կարողանում էր պատմել ամենաբարդ թվացող երևույթները, դարձնելով ամենամատչելի, ամենաընկալելի մարդկանց համար։ Նորաբաց բուհը թույլ տվեց մայրաքաղաքում սովորելու հնարավորություն չունեցող անձանց բարձագույն մասնագիտական կրթություն ստանալ հայրենի եզերքում։ Ինքնությունը ձեր չի բերվում ինքնական, ձեր չի բերվում հանգիստ ու դիվին կերպով, այդ բոլորը քրտինքի տանջանքի արդյունք է։ Եվ մեզ ուսանողության խնդրում եմ, ուղղակի կոչ անեմ, որ շատ քրտրեն, շատ գործանեն, գիտության մեջ շատ խորանան, եթե ոչ համաշխարհային մակարդակի մարդիկ դառնալու, գոնե տեղական մարդիկ, տեղական արտադրություն, տեղական արտադրություն, տեղական գործունեություն զարգացնեն։ Հրանտ Հակոբյանը շատ պատասխանատու և պահանջկոտ ազնվորություն էր այդ բարերի դրական իմաստով, իշա գործի, իշա հասունացող սերնդի մասնագիտական ճիշտ պատրաստության, կարողությունների նրանց ընդունակությունների զարգացման լավ մասնագետներ պատրաստել։ Հետևական աշխատանքի արդյունքում ստեղծվեց շուրջ 3000 ուսանող ունեցող համասարան, ուր դասավանդում են Հանրապետության 120 լավագույն մասնագետներ։ Ես այդպիսի կոլեկտիվում չեմ աշխատել, որ այդպես իրար նկատմամբ սիրալի, բարի, եղբայրական ու բարեկամական, այսպես ինչ ասեմ, հարաբերությունների մեջ աշխատեին։ Կարելի է երկար խոսել մի մարդու մասին, ում ընկերներն ու ծանոթները սիրով ու մեծարանքով անվանում էին Արքա Հրանտ կամ Իշխան պատվանումներով։ Նրա կյանքի ու գործունեության լավագույն գնահատականը նրան ճանաչողների հիշողությունն է, նրա մեծ վաստակի արժևորումը, նրա անմահ գործը։ Զարմանալի, զարմանալի իսկապես մարդ էր։ Կարողանում էր սեր հաղորդել դիմացինին, այդ համակրանքը տարածել դիմացինի վրա։ Այդ համակրանքը այնքան այսպես շռնդալից և լիաբուրն էր նա սփռում իր չորս բոլորը, որ մի տեսակ լավ իմաստով վարակվում էին նրա շուրջ այդ պահին գտնվող մարդիկ։ Երբ արդեն ես և Կոյրունը աշխատում էինք, սկսեցինք մեր, կարելի ասել, քաղաքական առաջիքայլերը անել, նա մեզ նստացրեց և ասաց. «Կյանքում ես ձեզանից պահանջում եմ երկու բան. Առաջինը, ամբողջ կյանքում դուք պետք է պատիվ ստեղծեք,
Այսինքն դուք ձեր գործնեությունը այնպես պետք է ծավալեք, որ երբևէ չհամաչեք եւ մարդկանց աչքերին ուղիղ նայեք։ Եվ երկրորդ ասած, եթե որևէ տեղ աշխատում եք, դուք պետք է նվիրումով աշխատեք։ Երևի թե իմ ճանաչած մարդկանցից ամենաբարի, ամենակամեցող ազնվորություններից մարդկանցից մեկը, որը իր բավականին լուրջ մեծ ներդրումն է բերել հայ ժողովրդի մատաղ սերնդի դաստիարակման, այդուհետև նաև հետագա տարիներին երիտասարդությանը կրթելու, դաստիարակելու մեր ազգին հատուկ նվիրված և քաղաքացիներ, և որպես մասնագետներ ձևավորելու առումով, որպես որդի ինձ համար չափազանց դժվար է լինել Հրանտ Հակոբյանի որդին, քանի որ նա դրական այնքան բարձր ու մեծ հատկություններ ունի, որ մեզ նրա հետագա սերունդներին մնում է միայն փորձել մոտենալ այդ մարդկային դրական բարձր որակներին։ Սարուխանը տվել է այնպիսի զավակ, ինչպիսին է Հրանտ Խաչատուրիչը։ Հրանտ Հակոբյանը մեր գյուղի արքանը եղել և այդպես էլ կոչում ենք արքա, որտեղ էլ որ գնում եմ, ինչ հարցով է լինում է, թե կառավարություն, թե բոլոր ատյաներում, որ ասում եմ Սարուխանի գյուղապետն եմ, անմիջապես ասում են Հրանտ Խաչատուրիչի գյուղից ես, և բոլոր հարցերը սրբորեն կատարում են բարձր մակարդակով։ Նման մարդիկ, ինչպիսին Հրանտ Հակոբյանն է, համալսարանի և որևէ կրթական հաստատության համար անհրաժեշտ են, որ ուղղակի իրենց ներկայությունը կարող է ուսանող դաստիարակել, սերունդ դաստիարակել, ուղղակի ներկայությունը, մարդիկ տեսնեն իրեն փորձը, ապրեն իրեն ներկայությամբ և բավական ուսուցողական կլինի այսօրվա սերունդի համար։ Իմ ցանկությունն է, որ այդ մարդու կիսանդրին այսօր կանգնեցի և այդ համալսարանը կոչվի իրեն անունով անցնի, բայց երբեք Հրանտ Հակոբյան մարդը չի մոռացվի։ Նրա ծորները, թորները պետք է ուրախանան, որ այդպիսի պապիկ են ունեցել, և այսօր այդ տարածաշրջանը պետք է հպարտանա այդ մեծ մարդով։ Նա եզակի էր մեր ընկերների մեջ, իր ջերմությամբ, իր հումորով, իր կենսաձևով, իր աղուհացով և իր տեսակով։ Ես ուզում եմ նա հավերժ լինի մեզ հետ, հավերժ է, երբ որ Սամվել Մուրադյանը, Արծրուն Ավաքյանը, մեր ընկերները, որ գալիս են, նրա մասին միայն ու միայն գեղեցիկ ենք խոսում, միայն, որովհետև այդ գեղեցիկ մարդը մեզ ուժ էր տալիս ապրելու, կենսաձևը ուրիշ էր, ինչքան ուրախ կլինեի, որ մեր շրջապատում Հրանտ Հակոբյան կերպարի նման մարդիկ շատ լինեին ու զարդարեին երկիրս Հայոց։ Սահմանային է մարդու կյանքը, սակայն մեզանից հեռացածները շարունակում են ապրել, քանի դեռ վառ է հիշողության կրակը նրանց ճանաչողների հոգիներում։ Հրանտ Հակոբյանը իր հարազատների, գործընկերների և ուսանողների հիշողության մեջ մնաց որպես մարդկային բարձր առաքինությամբ, մասնագիտական պատվախնդրությամբ ու պայմանականություններ չանդրուժող մարդասիրությամբ օժտված անհատ։ Նրա մասին հիշողության յուրաքանչյուր խոսք հարգանքի տուրք է ու խոնարհում մեծ դասախոսի, գիտնականի ու իսկական մարդու հիշատակի առջև։